Վերջ արտասահմանյան պետհամանիշներով վարորդների աճ ու ձախ օրինախախտումներին։ Հիմա օրենքի առաջ բոլորն են հավասար։ Գուցե մեր վարորդները մի քիչ կասկածամտորեն վերաբերվեն այս հարցին, բայց նրանց խախտումները տեսա եւ լուսանկարանող սարքերով նույնպես կարձանագրվեն։ Հայաստանի Հանրապետությունում չհաշվառված տրանսպորտային միջոցներով թույլ տրված եւ տեսահասկման համակարգի կողմից ֆիքսված իրավախախտումների գործերով վարչական վարույթը ունի որոշակի առանձնահատկություններ։ Վարչական ակտի հասցեատեր է հանդիսանում այն անձը, ով ներմուծել կամ արտահանել է տրանսպորտային միջոցը։ Այսինքն Հայաստանի Հանրապետություն ներմուծելիս կամ արտահանելիս եղել է տրանսպորտային միջոցի վարորդը։ Սա կարելի է ասել առաջին առանձնահատկությունն է եւ վարչական ակտը կազմվում է այդ անձի նկատմամբ։ Վարչական ակտը անբողոքարկելի դառնալուց հետո 1 տարի արգելվում է նրա մուտքը Հայաստանի Հանրապետություն։ Եթե վիզային ռեժիմով է տվյալ պետության հետ հարաբերությունները կարգավորվում, ապա չի տրամադրվում այդ վիզան։ Եթե վիզային ռեժիմից դուրս է, ապա ուղղակի արգելվում է մուտքը Հայաստանի Հանրապետություն մինչև վարչական ակտով նշանակված կամ նշված պարտավորությունների կատարումը։ Բայց եթե տվյալ տեղում կատարում է պարտավորությունները, ապա այդ արգելքը տեղում վերացվում է։ Վարորդների մոտ արդյոք հավատ կա, որ իսկապես տեսանկարանող սարքերով այդ արտասահմանյան համանիշներով մեքենաները եւս նկարվում են։ Հավատը ներկայիս պրակտիկան է եւ արդեն ունենք բազմաթիվ դիմում բողոքներ Հայաստանի Հանրապետությունում չհաշվառված տրանսպորտային միջոցներով թույլ տրված խախտումների գործերով ունենք բազմաթիվ դիմումներ, այցելություններ ունենք ճանապարհային ոստիկանություն եւ կարծում եմ այդ փաստը ակնհայտ է եւ բոլորի համար հասկանալի է, որ արդեն այդ իրավախախտումները ֆիքսվում են։ Ժամանակն էր, որ արդեն այնպես լիներ, որ օրենքի առջև բոլորը հավասար լինեին։ Հայաստանում չհաշվառված տրանսպորտային միջոցներով թույլ տրված իրավախախտումները արձանագրվել են միայն ճանապարհապարեկային ծառայության կողմից, համապատասխան վարչական ներգործության միջոցներ են կիրառվել, սակայն խնդիր կար տեսահասկման համակարգերով արձանագրված խախտումներով իրականացվող վարչարարության մեջ եւ այդ վարչարարությունը իրականացնելու համար բավականին լայնածավալ աշխատանքներ կատարվեցին եւ ստեղծվեցին համապատասխան տեխնիկական հնարավորություններ, որը արդեն իսկ թույլ տվեց իրականացնել այդ վարչարարությունը։ Խնդիրը կայանում էր միայն տեխնիկական հնարավորությունների մեջ։ Կան տվյալներ, ինչքան խախտումներ է տեղի ունեցել հենց չհաշվառված համանիշներով մեքենաների կողմից։ Գործառույթը սկսելուց առ այսօր արձանագրվել է 20,074 իրավախախտում, այսինքն կայացվել է այդքան վարչական տույժ նշանակելու մասին որոշում, որից 11,250-ը օտարերկրյա քաղաքացիներ են, մնացածը Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ են, մոտ 8,000-ի չափով։ Եթե նախկինում թույլ էին տրվում 2,000-ից ավել իրավախախտում յուրաքանչյուր օր այս տրանսպորտային միջոցներով, ապա ներկայումս այդ թիվը ավելի քան կրկնակի անգամ նվազել է։ Հնարավոր է, որ վարորդը նույնիսկ չի էլ իմացել իրավախախտման մասին կամ գուցե այն կատարել է սահմանը լքելուց ժամեր առաջ։ Այս դեպքում միևնույնն է, պետք է վճարել վերադառնալիս։ Իսկ ինչ կարգ է գործում Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար։ Վարչական ակտը, եթե Հայաստանի Հանրապետության քաղաքացի չէ, օտարերկրացի է եւ Հայաստանի Հանրապետությունում չունի հաշվառում, վարչական ակտը ծանոթվում է սահմանային անցակետում, սահմանահատման ժամանակ։ Եթե Հայաստանի Հանրապետությունում տվյալ անձը ունի հաշվառում, թեև իրավախախտումը թույլ է տվել Հայաստանի Հանրապետությունում չհաշվառված տրանսպորտային միջոցով, ապա վարչական ակտը առաքվում է Հայաստանի Հանրապետությունում այդ հաշվառման հասցեով ընդհանուր հիմունքներով։ Եթե ծանոթությունը իրականացվում է հաշվառման հասցեով, արդեն վարչական ակտի կատարումը ընդհանուր հիմունքներով, այսինքն սահմանված ժամկետում չվճարելու դեպքում վարչական ակտը կուղարկի հարկադիր կատարման եւ ընդհանուր հիմունքներով կիրականացվի վարչական ակտի կատարումը։ Այդ ժամանակ, որ դեռևս նա տեղեկացված չի, ինչ լուծումներ եք ծրագրել։ Լուծումը հետևյալն է, եթե նա կհատի սահմանը, դուրս կգա Հայաստանի Հանրապետությունից, սակայն այդ ընթացքում դեռևս վարչական ակտը կայացված չի լինի, ուղարկված չի լինի սահմանային անցակետ, հետեւաբար նրան ծանոթելու խնդիր կա եւ ծանոթումը անհնար է դառնում մինչեւ հատելը։ Կծանոթվի արդեն Հայաստանի Հանրապետություն մուտք գործելիս տվյալ անձը, երբ մուտք կգործի Հայաստանի Հանրապետությունում երբևէ, այդ ժամանակ էլ կծանոթվի։ Վարորդները ունեին 2 համարանիշ եւ իմանալով որ տեսախցիկներն արձանագրում էին, հնարավորություն ունեին փոխելու համարանիշները։ Այս երևույթն էլ կվերանա համակարգի աշխարհում։
Միջոցառումներ են իրականացվել նաև կեղծ փոխարինված համարանիշերով վարելու դեպքերը հայտնաբերելու եւ համապատասխան միջոցներ ձեռնարկելու ուղղությամբ բազմաթիվ տրանսպորտային միջոցներ են հայտնաբերվել, որոնք վարվել են կեղծ կամ փոխարինված համարանիշերով եւ վարորդների նկատմամբ կիրառվել են համապատասխան միջոցներ։ Մեր վարորդները առհասարակ օտարերկրում սիրում են ենթարկվել կանոններին, լավ իմանալով, որ յուրաքանչյուր խախտման համար միևնույնն է վճարելու են։ Արտասահմանյան պետհամարանիշերով վարորդներն էլ հիմա մեզ մոտ ավելի զուսպ կլինեն։ Ծանուցման օրվանից 1 տարվա ընթացքում տուգանքը չվճարելու դեպքում նրանց մուտքը կարգելվի Հայաստանի Հանրապետություն։ Ցանկացած խաչմերուկ մոտենալիս վարորդը արդեն հեռվից պետք է այսպես ասած զննի խաչմերուկը, այսինքն կահավորանքը, ինչպես տեսնում ենք տվյալ խաչմերուկում, տեսեք թելադրող նշանները, հետադարձն արգելող նշանը, պետք է հասկանա այդ խաչմերուկը կարգավորվող է, չկարգավորվող է, այսինքն լուսացույց կա, թե չկա։ Ինչպես տեսնում ենք այս տեսանյութում հիմնական լուսացույցի հետ կա նաև լրացուցիչ լուսային ազդանշան եւ վարորդը չնկատելով որ ուղիղ երթևեկելու համար դրված է այստեղ լրացուցիչ լուսային ազդանշան հիմնական լուսացույցի արգելողը տեսնելով կանգ է առնում հետեւաբար հետևից երթևեկողը արդեն իր համար դիմացինի գործողությունը անսպասելի էր եւ բախվում է այդ մեքենային։ Իսկ ուղիղ գնալու համար է կանաչ լրացուցիչ սեկցիան, թե? Այո, ինչպես տեսնում ենք, սլաքի տեսքով այստեղ ուրվագծված է ուղղությունը, որին վերաբերվում է հիմնական լուսացույցը, իսկ աջ կողմում դրված լրացուցիչը արդեն դրված է ուղիղ երթևեկելու համար։ Երևում է, որ հետևի վարորդն էլ ասում է չես նկատել, որ լույսը կանաչ է։ Այո, ինչպես տեսնում ենք, մեքենայից դուրս գալով ցույց է տալիս լուսացույց։ Ինչպես գիտենք, դեղին լուսային ազդանշանը արգելող ազդանշան է, սակայն այն դեպքերում, երբ վարորդը խաչմերուկ մոտենալիս միանում է դեղին լուսային ազդանշանը եւ վարորդը առանց կտրուկ արգելակելու հնարավորություն չեր ունենա կանգնելու, նրան թույլատրվում է նաև մուտք գործել խաչմերուկ դեղին ազդանշանով։ Ինչպես տեսնում ենք, ՈՒԱԶ մակնիշի տրանսպորտային միջոցը մոտենալով խաչմերուկ, նայեք հասնելով կանգ գծին, դեռ նայեք թույլատրող ազդանշան է։ Իսկ հաջորդ կադրում արդեն դեղին ազդանշան է եւ նա հնարավորություն չուներ, որպեսզի կանգ առներ, հետեւաբար այս դեպքում նա պետք է մուտք գործեր խաչմերուկ, սակայն ձախ շրջադարձ կատարողը տեսնելով, որ դիմացից եկողի լուսացույցը արդեն միացել է դեղին ազդանշանը, սկսում է կատարել ձախ շրջադարձը եւ տեղի ունենում վթարը։ Այսինքն, այո, ձախ շրջադարձ կատարելու ժամանակ պետք չի նայել լուսացույցին, տեսնել թե դիմացից եկողի լուսացույցը կանաչ ազդանշան է, դեղին է, թե կարմիր է, պետք է տեսնեն, որ երթևեկող տրանսպորտային միջոցները կանգ առան, անվտանգ է ձախ շրջադարձ կատարելը, նոր սկսեն մանևրը։ Տեսանյութ, որը կապված է հետընթաց վարման հետ։ Ինչպես գիտենք, հետընթացը կանոնների 50-րդ կետով կարգավորվող տեղեր կա, որտեղ հետընթացն արգելվում է, դրանք են հետիոտնային անցման վրա, խաչմերուկներում, մերձակա տարածքից հետընթացով դեպի ճանապարհ։
Եվ հետընթաց կատարելու ժամանակ ասում որ հետընթացը պետք է կատարվի այնպես, որ չխոչընդոտես երթևեկության այլ մասնակիցներին։ Ինչպես տեսնում ենք տեսանյութից, այս ճանապարհը ասեմ, որ նախ միակողմանի ճանապարհ է, իսկ միակողմանու ճանապարհին ընդհանրապես հետընթացն արգելվում է։ Ինչպես տեսնում ենք, միակողմանի ճանապարհով հետընթաց վարելիս վարորդը խոչընդոտ է ստեղծում երթևեկողներին եւ տեսեք տեղի ունեցավ վթար։ Իդեպ ասեմ, որ միակողմանի ճանապարհներին հետընթաց վարելը դա գրեթե նույնն է, ինչ դուրս գալ հանդիպակաց երթևեկության գոտի, որովհետև երթևեկողները ընդհանրապես չեն կարող պատկերացնել, որ դեպի հակառակ ուղղությունից եկող տրանսպորտային միջոցներ կա, այս դեպքում դա էական չէ, մեքենան հետընթացով կվարի հակառակ ուղղությամբ, թե առաջընթացով։ Դիտենք մեկ այլ տեսանյութ, ինչպես տեսնում ենք լուսացույցը արգելող ազդանշան է եւ պատճառով մակնիշի տրանսպորտային միջոցը մուտք է գործում խաչմերուկ արգելող ազդանշանով եւ տեղի ունենում վթարը։ Նման դեպքերում լինում են վարորդները, որ ասում են այդ պահին աչքերիս արևներ ընկեր, տեսանելի չէր լուսացույցը։ Նման դեպքերում ավելի անվտանգ կլինի, երբ նույնիսկ տեսանելի չէ լուսացույցը անկախ ինչ-ինչ պատճառներով, պետք է վարորդը համարի, որ լուսացույցը արգելող ազդանշան է։ Տեսեք, այս դեպքում նույնիսկ եթե արևի պատճառով էր, որ չէր տեսել լուսացույցը, պետք է կանգներ, համոզվեր, որ լուսացույցը թույլատրող ազդանշան է, թե ոչ, նոր միայն մուտք գործեր խաչմերուկ։ Կրկին վթար ու կրկին անմեղ զոհեր։ Ներկայացնում ենք շաբաթվա վթարը։ Գուցե այս ամենը տեսնելուց հետո վարորդները ավելի պատասխանատվությամբ վերաբերվեն երթևեկության կանոնների պահպանմանը։ Դժբախտ պատահարների վերջը ցավոք չի երևում։ Դիտելով այս 31-ի վիճակը հասկանում ես, որ այստեղից ողջ մնալը միայն հրաշքով կարող է լինել։ 31-ը մխրճվել է գազ 53-ի մեջ։ Կրկին անզգուշության ու զգոնության բացակայության պատճառով գրանցվեց ընտանեկան ողբերգություն։ Վարորդի կինը տեղում մահացել է, իսկ մայրն ու ինքը ծայրահեղ ծանր վիճակում տեղափոխվել են հիվանդանոց։ Քանի դեռ չհասկանանք, որ կանոնները ձևի համար չեն, նման դեպքերը անխուսափելի են լինելու։ Իհարկե այս փոփոխությունը հայկական հաշվառման, բայց արտասահմանյան պետհամանիշերով վարող վարորդներին հիասթափեցրել է։ Կարմիր լույսով անցնելու, չթույլատրվող հատվածում հետադարձ անելու եւ այլ խախտումներ կատարելու համար նոր մեթոդներ փնտրելու ամենահեշտ տարբերակը առանց խախտումների եւ անվտանգ վարելն է։ Հիշեք, կյանքը տրվում է ժամանակավորապես, վերցվում ընդմիշտ։